Դիանա Գրիգորյանն այս անգամ էլ չի դադարում իր հեռուստադիտողներին անակնկալների առաջ կանգնեցնելուց։ Վերջին զանգը հեռուստասերիալն օրեցօր դառնում է ավելի լարված, ավելի ծանր ու առավել ինտրիգային։ Վերջին հրապարակված կադրերը, նկարներն ու տեսանյութերը հստակ ուղղում են հեռուստադիտողի ուշադրությունը դեպի սերիալի ամենաբարդ հանգույցը՝ Բագրատի մահը։ Իսկ այն փաստը, որ ամբողջ խմբով հերոսները գտնվում են գերեզմանատանն, արդեն բավական է հասկանալու, որ պատմությունը մտել է իր ամենավտանգավոր շրջան։ Բագրատը մահացել է, և ամեն ինչ հուշում է, որ դա բնական մահ չէ, Բագրատին ինչ-որ մեկը հավանաբար սպանել է։ Բագրատն իր վրայով ամբողջ սերիալում թողել է հանցանքների երկար շղթա։ Նրա արարքները պետք է ունենային վճռական ավարտ, և հենց այդ վերջաբանը ամենայն հավանականությամբ տեսնելու է հանդիսատեսը։ Սեմի վերադարձը պատահական չէր, դեռ առաջին իսկ օրերից հայտնի էր, որ Բագրատը միակ մարդը չէր, ով ուներ պատասխան տալու։ Նա տարիներ առաջ սպանել էր Սեմի և Մերիի հորը, և այդ հարցը հարաբերության մեջ մնացած ամենաանավարտ գլխից մեկն էր։ Եթե սերիալի տրամաբանությամբ նայենք, ապա շատ մեծ հավանականությամբ Սեմն է հենց սպանում Բագրատին, բայց դա ընդամենը ենթադրություն է, դեռ ամեն ինչ պարզված չէ։ Տեսանյութում երևում է, թե ինչպես Լիլիթը ծանր հոգեբանական վիճակում է։ Նրանք կանգնած են գերեզմանատանը, Լիլիթի ձեռքին կա զենք և աչքերից երևում է, որ նա ամբողջովին հայտնվել է ներքին փլուզման մեջ։ Զենքը հենց այնպես չէր կարող հայտնվել Լիլիթի ձեռքում, սա հուշում է, որ նա կամ մտադրվել է ինչ-որ բան անել, կամ պարզապես հայտնվել է սարսափելի իրավիճակի մեջ, որտեղ ստիպված է եղել վերցնել զենքը։ Նույն տեսանյութում հետնամասում լսվում են խոսակցություններ, թե ինչ է սպասվում այդ կադրից այն կողմ, և խոսակցությունները Աննայի մասին են։ Ինչ-որ մեկը պետք է գոռա, որ Աննայի վիճակը ծանր է, ժամանակը քիչ է, պետք է անհապաղ շտապ օգնություն կանչել։ Անգելինան էլ ասում է, որ Աննայի վիճակը վատ է, նա անհապաղ օգնության կարիք ունի։ Ինչ կարող է պատահել։ Եթե գործողությունները տեղի են ունենում հենց Բագրատի թաղման պահին, ապա շատ մեծ հավանականությամբ Լիլիթը կրակում է Աննային։ Դա կարող է լինել լարվածության գագաթնակետը։ Լիլիթը ձեռքերը ծալած չէր նստի, և հավանաբար հենց Բագրատի թաղման ժամանակ նա որոշում է Աննայից վրեժ լուծել ու կրակել նրա վրա։ Գերեզմանատանն է նաև Աննետը, Անգելինան, շախունցները, նույնիսկ Հենրին է վերադարձել և մասնակցում է նկարահանումներին։ Այս իրավիճակը լարված է և պայթյունավտանգ։ Հավանաբար Անետն է ասում Աննայիս «փրկեք», իսկ Անգելինան, որ անպայման շտապ օգնություն կանչեն։ Տեսանյութում լսվում են ձայներ, և այս ամենը վկայում են այն մասին, որ շատ շուտով հեռուստասերիալում լարված ու ինտրիգային սցենաներ են սպասվում, այնպես որ մինչև սերիալի ավարտը ձանձրանալու առիթ չեք ունենա։ Վերջին կադրերն ու տեսանյութերն ապացուցում են՝ սերիալը վերջանում է ոչ թե պարզ հանգուցալուծությամբ, այլ ամբողջովին անսպասելի, բազմաշերտ և հուզիչ դրամատիզմով։ Ամեն ինչ գնում է դեպի բացահայտումներ՝ ով է սպանել Բագրատին, ինչու է Լիլիթը զենքով հայտնվել գերեզմանատանը, ինչ է պատահել Աննային, ինչու է Սեմը հենց հիմա վերադարձել, և ամենակարևորը՝ կարող են արդյոք հերոսները կրկին վերադառնալ խաղաղ կյանքի, թե այս մահը կբացահայտի այնպիսի գաղտնիքներ, որ կփոխի բոլորի ճակատագիրը։ Ավարտը լինելու է ծանր, հզոր ու ինտրիգներով լի։ Դիանա Գրիգորյանը միշտ էլ հայտնի է նրանով, որ ֆինալում թողնում է այն, ինչ երկար ժամանակ սպասում էին հեռուստադիտողները։ Այս անգամ էլ բացառություն չի լինի։ Վերջին զանգի ավարտը լինելու է այնպիսին, որ կսպառի երկար տարիների վրեժի թեման, կբացի ամենամութ գաղտնիքները և կթողնի հերոսներին մի կետում, որտեղ ամեն մեկի կյանքը կարող է փոխվել մեկ վայրկյանում։ Եվ մինչ կբացահայտվեն այս և այլ շատ հետաքրքիր գաղտնիքներ, չմոռանաք միանալ մեր ալիքին և իհարկե տեսանյութի մեկնաբանություններ բաժնում անպայման գրել ձեր կարծիքը, գրեք ինչ եք կարծում, ինչ է տեղի ունենում գերեզմանատանը, արդյոք Աննայի ինքնազգացողությունը վատացել է հենց այնպես, թե Լիլիթն իսկապես կրակել է Աննայի վրա, քանի որ հենց այդ տեսանյութում
որը հրապարակվել է սիրված դերասանների կողմից Աննան զենքով է, իսկ զենքը հենց այնպես չէր կարող հայտնվել նրա ձեռքում, բնականաբար հեռուստադիտողները ենթադրել են, որ հենց Լիլիթն է կրակում Աննային ու Աննան հայտնվում է ծանր վիճակում հիվանդանոցում։ Կփրկվի Աննան, թե ոչ, ցույց կտա ժամանակը, բայց ամեն ինչ դեռ առջևում է, իսկ Դիանա Գրիգորյանը հեռուստադիտողներին ձանձրանալու առիթ հաստատ չի տա մինչ հեռուստասերիալի ավարտը։ Այնպես որ մնացեք մեզ հետ, որպեսզի բացահայտենք, թե ինչ է կատարվել կադրից դուրս իրավիճակներում և իհարկե ինչ սպասել հեռուստասերիալի հետագա սերիաներում։ Տեսանյութի մեկնաբանություններ բաժնում էլ գրեք ձեր կարծիքը, ինչ եք կարծում, ինչպիսի ավարտ է ունենալու հեռուստասերիալը, գրեք նաև, թե ինչ եք կարծում, Աննան մահանալու է, թե ոչ։ Միացեք մեր ալիքին, որպեսզի լինեք կարևորը առաջինը տեղեկացված և իհարկե սեղմեք զանգակ կոճակը տեսանյութերի մասին առաջինը տեղեկությունը ստանալու համար։